Anglaren, 6-րդ դասարան, դաս 11 ց։ Do you remember the present simple and the present continuous? Դուք հիշու՞մ եք parz-ner-kan ներ եւ ներկա ներ շարունակականը։ Եկեք իշենք։ Present continuous, ներկա շարունակական։ Գործողությունը կատարվում է խոսելու պահին։ I'm doing, ես կատարում եմ։ We are doing, մենք կատարում ենք։ He she it is doing. Նա կատարում է։ Պարզ ներկայի դեպքում ասում ենք. I do, ես կատարում եմ, he she it does նա կատարում է։ Հայերենում գուցե թարգմանության մեջ չենք տեսնում տարբերություններ, սակայն անգլերենում տարբերությունը հետևյալն է, է։ Այն գործողությունը, որը կատարում ենք པարբերաբար, ամեն օր, ամեն, ամեն շաբաթ, ամեն ժամ Գրում ենք pass ներկա ժամանակային ձևով։ Իսկ այն ցորцоղությունը, որը կատարում ենք անմիջապես խոսելու պահին, գրում ենք ներկա շարունակական ժամանակային ձևով։ Վարժություն 1. Put the infinitives in brackets into the present simple or the present continuous։ Փակագծերում տրված անորոշ բայերը դրեք past-ն երկա կամ ներկա շարունակական ժամանակային ձևերով Grandmother tells us nice stories when we go to see her. Տատիկը պատմում է գեղեցիկ պատմություններ, երբ մենք գնում ենք նրան տեսնելու։ Mother is busy in the kitchen. She is making a cake. Մայրիկը զբաղված է խոհանոցում։ Նա պատրաստում է տորտ doesn't like cheese but she likes jam ջիմը չի սիրում պանիր բայց սիրում է ջեմ look at dave he is climbing that big tree նայիր դեյվին նա մաղլցում է այս մեծ ծառը bill cannot play with you now he is doing his exercises բիլը չի կարող խաղալ ձեզ հետ նա կատարում է իր վարժությունները Վարժություն 2 Write a question before each answer When you finish you will have a dialogue Գրիր հարց յուրաքանչյուր պատասխանից առաջ Ես yes, we have a very large family Այո մենք ունենք շատ մեծ ընտանիք Հարցը կգրենք Do you have a very large family Yes, I have three brothers and five sisters. Այո, ես ունեմ 3 եղբայր եւ 5 քույր։ Do you have three brothers and five sisters? Yes, I have three dogs and three cats. Այո, ես ունեմ 3 շուն եւ 3 կատու։ Do you have three dogs and three cats? Yes, my grandparents live with us. Այո, մեր տատիկ-պապիկը ապրում են մեզ հետ։ Do your grandparents live with you? Yes, everyone in the family has a hobby. Այո, ընտանիքում բոլորը ունեն ծաղկում։ Does everyone in the family has a hobby? Yes, we have a TV set in each room. Դու այո, մենք յուրաքանչյուր սենյակում ունենք հեռուստացույց։ Do you have a tv set in each room Yes we have 10 rooms in our house Այո մենք ունենք 10 սենյակ մեր տանը Do you have 10 rooms in your house Yes our house is very large Այո մեր տունը շատ ընդարձակ է Is your house very large Yes our neighbors are very angry I owe my friends a lot of gratitude. Are your net bears very angry? Act the dialogue with a partner. Կազմեք երկխոսություն զուգընկերոջ հետ։ Վարժություն 3. Look at the schedule. It is a work plan for a family. Write sentences saying how often each person works. Always, usually, sometimes, often, seldom նaik այս ցուցակին այն աշխատանքային պլանը ողջ ընտանիքի համար գրեք նախադասություններ ասելով թե որքան հաճախ է աշխատում ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը օգտագործեք always միշտ usually սովորաբար sometimes երբեմն often հաճախ seldom հազվադեպ բառերը նախադասությունները կարող են կազմել այսպես Եկեք ուշադրություն դարձնենք աղյուսակի ներքևում ունենք տրված արտահայտություններին համաժեք օրեր։ Եթե մեկ օր է կատարվում տվյալ գործողությունը, գրում ենք seldom, եթե երկուսից 3 օր sometimes, 4 օր վա դեպքում often, 5-ից 6 օր վա դեպքում usually, իսկ եթե շաբաթը 7 օր always։ Նայում ենք աղյուսակին, ընտրում ենք օրնակ հայերիքին։ Dad, dad cooked the dinner. Ընդամենը երկու օր է պատրաստում։ Հետևաբար ասում ենք cook Dad cooks the dinner sometimes. Dad cooks the dinner sometimes. Dad tidies the rooms seldom։ Այնուհետև նայենք Mayriki համար Mother cooks the dinner։ Քանի որ Mayriki պատրաստում որ, է 5 օր շաբաթվա ընթացքում, հետևաբար օգտագործենք usually։ Usually Mother cooks the dinner. Նույն ձևով նախադասությունները կկազմենք նաև Jane-ի համար։ Կօգտագործենք տրված բոլոր արտահայտություններն ու բոլոր աշխատանքները։ Վարժություն 4. Complete the sentences, use the correct form of these verbs. Լրացրեք նախադասությունները, օգտագործեք նախադասություններ, տրված բայերի ճիշտ ձևերը։ She is very clever. She speaks four languages. Նա շատ խելացի է, նա խոսում է 4 լեզուներով։ Steve drinks four cups of coffee a day. Ստիվը խմում է 4 բաժակ սուրճ մեկ օրում։ We usually have dinner at 7 o'clock. Մենք սովորաբար ճաշում ենք ժամը 7-ին։ I Like or films I often go to the cinema with my friends Ես yes, շատ եմ սիրում սարսափելի ֆիլմեր։ Հաճախ գնում եմ կինոթատրոն իմ ընկերների հետ։ The museum closed at 5 o'clock on Sundays. Թանգարանը փակվում է ժամը 5-ին կիրակի օրերին։ She is a teacher. She is a teacher. She teaches mathematics to your children. Նա սուս չուհի է նա սովորեցնում է մաթեմատիկա իր երեխաներին George is very interesting you meet a lot of people Ձեր աշխատանքը հետաքրքիր է դուք հանդիպում եք շատ մարդկանց Peter Peter washes his hair every day Փիթերը լվանում է իր մազերը ամեն օր Վարժություն 5 Put in the correct verb forms Դրեք ճիշտ ժամանակային ձևերով John has breakfast at half past 7. Ջոնը նախաճաշում է 7-նաց կես։ Karen does not have breakfast. Կարենը չի նախաճաշում։ How does Karen go to work? Ինչպե՞ս է Կարենը գնում աշխատանքի։ John goes to work by bus. Ջոնը գնում է աշխատանքի ավտոբուսով։ My father works in Cardiff. He does work in Cardiff. He does not like travelling. Նա չի սիրում ճամփորդել։ He gets up at 6 o'clock every day. Նա արթնանում է ժամը 6-ին ամեն օր։ He does not work on Saturday. Նա չի աշխատում շաբաթ օրը։ What does your father do? Ինչ է անում ձեր հայրը։ Եկեք ուշադրություն դարձնենք։ Բոլոր բայերը դրված են present sample, այսինքն՝ parz ներկա ժամանակային ձևում։ Ինչու ենք ə, ընտրություն կատարում, որովհետև բոլոր նախադասություններում ցցնենք երրորդ դեմքի եզակի թվի հետ։ Իսկ մենք գիտենք, որ խոնարհման ժամանակ փոփոխության ենթարկվում է միայն երրորդ դեմքի եզակի թիվը։ Սակայն մի դեպքում մենք ընտրեցինք es-ով վերջացող բայերը Մի դեպքում առանց s-ի։ Ինչու՞, որովհետև մենք գիտենք կանոնը, որի համաձայն པার্স ներկայով խոնարելյու դեպքում հաստատական նախադասություններում օգտագործելու ենք s-ով տարբերակը։ Հարցական եւ ժխտական նախադասություններում օգտագործելու ենք առանց s-ի տարբերակը։ Որովհետև եթե հաստատական եղանակում մենք չունենք to dubay-ով կազմվող խոնարում, ապա ժղտականի եւ հարցականի դեպքում to do-ն գալիս է եւ s-ը մենք հենց այդ to do-ի մեջ ենք տեսնում։ Ուշադրություն դարձրեք John goes to work by bus նախադասությանը։ John-ը գնում է աշխատանքի ավտոբուսով։ Ընդրում ենք goes, որովհետեւ ունենք միայն այդ by-ը։ Սակայն եթե սա դառնա հարցական, լինելը does John եւ արդեն ընտրելու ենք go տարբերակը does John go to work by bus որովհետեւ արդեն խոնարում ենք does-ը ոչ թե go-ն նույն ձևով եթե դա դարձնենք ժխտական, կասենք John does not եւ կընտրենք go John does not go to work by bus gesture him Panastagtsutyun. Johnny is over the ocean. Johnny is over the sea. If you can catch Johnny, you can't catch me. Johnny is over the ocean, Johnny is over the sea. You may catch Johnny, but you can't catch me. Johnny-n ovkyanosimote, Johnny-n tovi mote. Yete duk burnek Johnny-in, k' burnek naev ints. Johnny-n ovkyanosimote, Johnny-n tovi mote. Դուք կարող եք բռնել Ջոնին, բայց դուք չեք կարող բռնել ինձ։